Մամուլը եմգրում է. Հանրային պահանջ է ամեն միջոցով ցրել ցույցերը եւ ազատել ֆրանսիական հրապարակը վրաններից։ Փաշինյան ջան, այսօր ձեր կողմնակիցները ի պաշտպանություն ձեզ ավտոերթ էին կազմակերպել, բայց ասեմ, որ մտավախությունս շատ մեծ է, որ այդ ինքնաբուխ քայլերը փողոցային ռևանշիստների համար առիթ հանդիսանան, օգտագործեն սա դրանքներ, բախումներ հրահրելու համար։ Դուք գիտեք չէ, որ այս ցույցերը քոչա սերժա դաշնակ վանեցիանական բանդայի համար կենաց եւ մահու խնդիր են։ Վերջին ճակատ ամարտ մղելու պես մի բան եւ ձեր իշխանությունը տապալելու նրանց վերջին հույսն է։ Կգան մինչեւ վերջ եւ չի բացառվում, նոր մարտի 1-ի ականատեսը լինենք։ Աստված ոչ անի ոստիկանների կամ թեկուզ այնտեղ 5000-ով կանգնած ծախվածներից զոհեր լինեն, որին արդեն ձգտում են եւ քարերի դիմելու երեկվա գործողությունները դեռ ծիծեռնակներն են։ Նրանք հենց այնպես չէ, որ Արցախից զենք էին կրում։ Ամեն ինչի ընդունակ են իշխանությունը զենքով վերցնելու։ Իմ ողրացեք, որ գործ ունենք Ղարաբաղյան կլանի հանցագործ հրեշի հետ, որ իր նպատակին հասնելու համար ամեն ստոր միջոցի կդիմի։ Անգամ չի բացառվում, որ իշխանությունը զենքի ուժով վերցնեն։ Ինչու է ձեզ թվում, եթե ժողովրդի 90%-ը ցույցերին չի մասնակցում եւ ձեր կողմնակիցներն են, այդ տականքները ժողովրդի կարծիքի հետ հաշվի են նստելու։ Նրանք զենքի ուժով, թեկուզ քաղաքացիական պատերազմ հրահրելու միջոցով կզավթեն իշխանությունը եւ դրանից հետո ոչինչ չեք կարող շտկել։ Արդեն մեկ ամիս փողոցում են, տեսնում են, որ ժողովուրդը իրենց չի խառնվում, ավելի են գազազել, այսօր քարերի վաղն էլ զենքի կդիմեն եւ աստված ոչ անի, մարդ զոհվի։ Պատկերացնում եք, որ ձեզ են մեղադրելու, քանզի դուք հի պաշտոն է, ամեն հնարավոր եւ անհնար միջոցներով պարտավոր եք երկրում կարգ ու կանոն հաստատել, այս ամենաթողությունից ավելի են առիթավորվում։ Ով է ձեզ մեղադրելու, որ ջրցան մեքենաներով այս ցույցերը ցրեք, գազ բաց թողնեք։ 24 տարի Բրյուսելում եմ, տասնյակ ցույցեր եմ տեսել, թե ինչպես են ոստիկանները դուբինկաներով անխնաջարդում, ջրցան մեքենաները վրաները պահում եւ ասֆալտին փռում, գազ բաց թողնում։ Ձեր բարությունն ու համբերությունը երևի անսահման է, բայց երբ փաստի առաջ կանգնեք, արդարանալու տեղ չեք ունենա։ Ինչպես 44-օրյա պատերազմի համար են ձեզ նեղը գցում, թե ինչու շուտ չկանգնեցիք պատերազմը, վաղնել եթե զոհեր լինեն, կմեղադրեն, թե ինչու չցրեցիք ցույցերը։ Այնպես որ ձեր ժողովրդավարությունը չի ստվերի, եթե իմ թվարկած միջոցներն օգտագործեք։ Մակրոնի այս վերընտրվելուց հետո կրկին ցույցեր եղան եւ նման ձևով անմիջապես ճնշեց ու սսկվեցին։ Փաշինյան ջան, սիրտս տերևի պես դողում է, որ հանկարծ զոհեր չլինեն, այլապես հենց ձեր կողմնակիցներն էլ ձեզ կմեղադրեն, որ ժամանակին միջոցներ չեք ձեռնարկել ցույցերը ցրելու։ Ժողովուրդը ձեզ պողպատե մանդատով է օշտել, գոնե մեկ անգամ օգտագործեք։ Ոստիկաններն էլ մեղք են, ինչքան կարող են դիմադրել, նրանց մտադրությունները նենգ են, հասունացել է այն պահը, որ գործի անցնեք։ Քոչարյանը միլիոններ է թափել հասնելու ձեզ տապալելու իր ծրագրի իրագործմանը։ Օրը առաջ ջրցան մեքենաները պատրաստ պահեք հրապարակում, թող զգուշանան։ Փաշինյան ջան, ես պարտավոր էի զգուշացնել, այլապես հետո ուշ կլինի։ Ոչ մի ժողովրդավարություն մարդկային կյանք չարժե։ Դուք ժողովրդի անվտանգության երաշխավորն եք նույնպես։ 10 օր առաջ են Facebook-ում բարձրաձայնել ջրցանների եւ գազի գործի դնելու անհրաժեշտության մասին։ Չեմ ուզում ձեր ոտքը քարին առնի եւ կրկին երկիրը ընկնի քոչոների ճանկը։ Ես շատ հեռատեսեմ ու շուտ եմ զգում վերահաս վտանգը։ Խնդրում եմ, աղաչում եմ, թույլ մի տվեք անմեղ հայի արյուն թափվի։ Քոչը դրան է ձգտում։ Ես վաղուց եմ ասել, ինչպես 44-օրյա պատերազմը սարքեցին ու ձեր գլխին ջարդեցին, հիմա էլ արյունահեղություն կանեն եւ կրկին պատասխան տվողը դուք կլինեք։ Գիտցեք, հանրային պահանջ է, որ իշխանությունները ամեն թույլատրելի միջոցները օգտագործեն փողոցային ռևանշիստների ցույցերը ցրելու համար։ Նրանց ցույցերի հիմքում ընկած է Արցախի հարցը շահարկելու միջոցով հեղաշրջում իրականացնել։ Հիմա, երբ ժողովուրդը չի միանում այդ ցույցերին, անցնելու են պլան Բ-ին եւ սադրանքներ են հրահրելու եւ բախումների մեջ են մտնելու ոստիկանների հետ, որին ականատեսը եղանք 2 օր առաջ, եւ դեռ չգիտենք հաջորդ քայլը որն է լինելու։ Դուք չպետք է թույլ տաք հաջորդ քայլերը անեն։ Օր առաջ պետք է կանխեք, ժողովուրդը հոգերի չէ, ազգի այդ տականքների ձեռքին։ Անցեք գործի, ձեզ ոչ ոք չի կարող մեղադրել։ Ամբողջ Եվրոպան ԱՄՆ ցույցերը ցրում նման թույլատրելի մեթոդներով։ Փաշինյան, Թուխով, Սոնա Աշունեցին է գրում։
Թուրքիայի արդարադատության նախարարությունը օրինական է ճանաչում Էրդողանի մասնակցությունը նախագահական ընտրություններին։ Թուրքիայի արդարադատության նախարար Բեքիր Բոզդաղը հայտարարել է, որ Թուրքիայի գործող նախագահ Թայիպ Էրդողանի երրորդ ժամկետով առաջադրումը համապատասխանում է օրենքին։ Այս մասին հայտնում է թուրքական Haberler.com-ը։ Թեկնածուն նախագահ Էրդողանն է, նրա թեկնածությունը լեգիտիմ է, ասել է Բոզդաղը։ Թուրքիայում տարբեր ընդդիմադիր շրջանակներ պնդում էին, որ երկրի սահմանադրության համաձայն Էրդողանը չի կարող երրորդ անգամ առաջադրվել որպես նախագահի թեկնածու։ Հակառակ տեսակետը պնդողներն էլ նշում են, որ երկրում տեղի ունեցած սահմանադրական փոփոխություններից հետո, երբ երկրում անցում է կատարվել նախագահական կառավարման համակարգի, սա լինելու է Էրդողանի երկրորդ առաջադրումը, ինչը սահմանադրությամբ թույլատրվում է։ Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր Ձախ Քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդ Քեմալ Քılıçdaroğlu-ն հայտարարել էր, որ Էրդողանի մասնակցությունը 2023 թվականին կայանալիք նախագահական ընտրություններին անօրինական կլինի։ Ըստ Քılıçdaroğlu-ի, արտահերտ ընտրություններ նշանակելու համար Էրդողանը պետք է ծրի խորհրդարանը, ինչից հետո կարող է հավակնել բարձրագույն պետական պաշտոնին։ Թուրքիայում եւ նախագահական եւ խորհրդարանական ընտրությունները նշանակված են 2023 թվականի կեսերին։ Նյութի աղբյուր առաջինը եմ։ Լիլիթ Մակունցը կարճ հանդիպում է ունեցել Ջո Բայդենի հետ, Մամուդեյեմը գրում է։ Նորանշանակ դեսպանների համար կազմակերպված միջոցառման շրջանակներում հունիսի 13-ին ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպան Լիլիթ Մակունցը կարճ հանդիպում է ունեցել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ։ Այս մասին հայտնում են ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպանությունից։ Այս տարի աշխարի տարբեր տարածաշրջաններում սովի սպառնալիք կա, իսկ 2023 թվականը կարող է ավելի վատ լինել, քանի որ էներգակիրների ու պարարտանյութերի գնաճի հետևանքով տուժում է Բրնձի ու Եգիպտացորենի բերքը։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Նա նշել է, որ Պարենի համաշխարհային ծրագրի տվյալներով վերջին 2 տարիներին աշխարհում ավելացել է այն մարդկանց թիվը, որոնք Պարենի սուր դեֆիցիտ ունեն։ Այս մարդկանց թիվը կազմում է շուրջ 276 միլիոն։ Արկա է իրական վտանգ, որ 2022 թվականին շատ վայրերում սով կհայտարարվի, իսկ 2023 թվականը կարող է էլ ավելի վատը լինել, ասել է նա։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Սանկտ-Պետերբուրգում հունիսի 25-ին հանդիպում կունենա Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ, որի ընթացքում կքննարկվեն երկկողմ հարաբերությունները եւ ռազմավարական գործընկերությունը։ Այդ մասին հայտնում է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Նախատեսվում է քննարկել ռազմավարական գործընկերության եւ Դաշինքի երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման, ինչպես նաև ինտեգրացիոն գործընթացների խթանման արդիական հարցեր, ասված է Կրեմլի հաղորդագրությունում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղարն ավելի վաղ հայտարարել էր մեր մոսկովյան Զավիդովո նստավայրում Պուտինի եւ Լուկաշենկոյի հանդիպման մասին։ Լուկաշենկոն կմնա Զավիդովոյում 2 օր՝ հունիսի 23-ին եւ 24-ին։ Հանդիպման արդյունքում մամուլի հետ շփում չի նախատեսվում։ Պուտինն ու Լուկաշենկոն վերջին անգամ հանդիպել են Սոչիում մայիսի վերջին։ Մարգարիտա Սիմոնյանի ամուսնուն Տիգրան Քյոսայանին Ղազախստանում ներառել են ահաբեկիչների հետ նույն ցուցակում։ Այդ մասին հայտնում է Կաստագ լրատվական գործակալությունը։ Ըստ գործակալության Քյոսայանն ի վերջո ընդգրկվել է Ղազախստան մուտք գործելու համար անցանկալի անձանց ցուցակում, ինչպես ավելի վաղ խոստացվել էր պաշտոնական մակարդակով։